Նախորդին տեղի ունեցած աշխարհահռչակ երաժիշտ Տիգրան Համասյանի հարսանյաց արարողությունը շատ ավելի համեստ էր, քան հայկական շոու-բիզնեսի շատ ու շատ ներկայացուցիչներին։ Ազգային տարած, հոգևոր երաժշտություն եւ հին հայկական հարսանեկան մթնոլորտ։ Հայկական հոգևոր երաժշտությանը նոր շունչ հաղորդող իմպրովիզի վարպետ Տիգրան Համասյանի հարսանիքը բացառապես հայկական մոտիվներով է եղել։ Պահպանվել էին հայկական բոլոր սովորույթները։ Հարսանյաց հանդեսի տարածների հեղինակը Տերյան մշակութային միության վարպետներն էին, որոնց աշխատանքներն օրեցօր ավելի մեծ ժողովրդականության են արժանանում։ Հարսանյաց հանդեսին մասնակցություն են բերել նաև հայկական ազգային ավանդական երգի մեկնաբաններ Հասմիկ եւ Ալի Քարությունյանները։